Երրորդ եթերաշրջանից հետո Մուշեղը Տամարային, չորրորդ եթերաշրջանից հետո Մուշեղը Տամարային ասում է կուկու ջան, դե դե Այդ կուկու ջանը, բայց ավելի բան փաղաքշականը կուկ։ Կուկ, հա, կուկ։ Տենց էլի։ Ինչի է ասում։ Այդ իզուր չի, այդ ինչ մարդ կար, որ ինքը եկավ եւ բաց թողեց այդ ֆրազան մեր պավիլյոնում եւ հեռացավ։ Էլի հետևանքը։ Մի հատ էպիզոդիկ դեր կար, ինքը պիտի նկարահանվեր այդ էպիզոդիկ դերում։ Ու մոտենում է ինքը մարջիկին, սենց մարջիկը կանգնած ալնում, ստեղից հայտնվում է մի հատ սենց, այն բանը, չուժոյի պես սենց։ Այստեղ հայտնում, ասում է, ինչ է ասում, չգիտեմ, խոսքի, օրինակ, կոմպլիմենտ է անում, սենց անում։ Տենց մոտավոր Շատ սիրուն ես, կուկու ջան։ Հա։ Ես էլ հակառակի պես ինչ որ կլասիկ սենց նեղ բաներ էի, հա, մարջիկը սենց ինչ որ տենց ու սենց էս մասից հայտնվեց, կամ ասեց ոնց ես կուկու ջան, կամ կոմպլիմենտ էր արել, հա, կոմպլիմենտ էր արել։ Ես ինչ սիրուն ես, կուկու ջան։ Բայց բաներ են։ Հա, էլի, լավ է, երեխեքը շուրջս էին, վատ էր ավարտվելու դա։ Ու բնականաբար տենց դա դարձավ մեր թեման, ոնց կուկու ջան։ Հետո տիկին Տամարային տենց շատ ուղիղ էին ընդունում, ու այդ կուկու ջանը, հա, մտավ մինչև ֆիլմի։ Ու այդ ֆրազան մենք վերցրեցինք, ինքը շնորհակալություն, որ այդ մարդը տվեց այդ ֆրազան։ Ոգեշնչեց։ Մեզ, հա, դա 17 թիվն էր երևի։